2023 թվականի սեպտեմբերի 10-ին եւ դրան հաջորդած գաղթի դժոխային ճանապարհը եւ նույնքան դժոխային ապրումները ամիսներ առաջ չեն լքում մեր հայրենակիցներին։ Այն միտքը, որ մազապուրս փրկվելու համար պետք է շնորհակալ լինենք, ոչնչացնող էր, իսկ իրար հրմշտող մեքենաների խիտ եւ կիլոմետրով շարքը մահվան թափորի պես տխուր էր։ Հարազատի մահվան հետ համակերպված թաղման արարողությունից հետո հոգեացի գնալու զգացողություն էր։ Մեր անզորության հետ հաշտված, մեր ամբողջ կյանքը անկազմակերպ հավաքած մեկական ճամփրուկի մեջ ցավից, վախից եւ անորոշությունից մթագնած ուղեղներով գաղթում էինք։ Իրավունք TV-ի հետ զրույցում առադառնալով գաղթի ճանապարհի դժանությունը եւ շուրջ 5-72-ամյա մայրիկի եւ 36-ամյա եղբոր Գերեվանյան մանրամասների մասին պատմեց Ասկերանի շրջանի Սառնակում գյուղի բնակչուհի, այժմ Մարմավիրի մարզի Ջրառատ գյուղում հաստատված Կանե Մարապյանը։ Սեպտեմբերի 19-ին մենք Լուսաբացը դիմավորել ենք մեր համագյուղացիների հետ, բացատրել ենք Ստեփանակերտ առևտրի։ Այդ օրը մենք գնացել ենք, որպեսզի սալանկա գնենք, թեթ բերենք մեզ համար, ծնրվա։ Մենք էլ առևտուր անենք թեթեստան համար, տեսնենք ինչ կա։ Այդ ա եղել։ Մենք լսում ենք, որ տեսնում ենք, արդեն շուկայի մեջից երևում ա, էլի մեր գյուղն երևում էր բարձ։ Շուկայի մեջից, որ ոնց են ասեն, գյուղի վրա կրակոցներ գնում։ Այդ ժամանակ ամուսինս զանգահարում ա մեր գյուղապետին, ասում ա, որ այդտեղ կրակոցներ են լսում, էդ ինձ զինա։ Ինչա ասում ա, ոչի բան չկա, միան հանգստացեք, սա նորմալ ա, ուղղակի պանիկի տակ մենգիք, սա նորմալ ա։ Հա, ու ասում ա, տես մի քանի վարձ, ասում ա, դեղ տղա դիրքում ա լինում, հենց այդ նույն դիրքում ա մեր մոտի։ Ասում եմ, իրա զանգահարել ու տեսնեք ոնց ա։ Ես չկա, ուզում ենք կապնվենք, երեխու հետ կապ չլինում, չեն կարող կապնվենք։ Մի կեզ զանացվում ա, երեխան մեր հետ կապնում ա տղած։ Ասում ա, որ մամբ, սա հանգիստ ա, նորմալ ա, միան հանգստացեք։ Անցավ, ինչ եղել ա, անցել ա ուժեր։ Չետա մի 40 րոպե անցած, նորից սկսում ա։ Նորից որ սկսում ա, արդեն էլ կապ չէ գուննում, ոչ մեկի հաստատել, չեն կարողանում։ Դուք դեռ Ստեփանակերտում եք լինում այդ ընթացքում։ Այո, մենք Ստեփանակերտում ենք։ Դե ում հետ որ գնացել ենք Ստեփանակերտ, այդ գրուզավոր մեքենայա։ Վերջը մեր համագյուղացիները հավաքում ենք կարցավորում, որ տեսնենք ինչ ենք անում, դան գյուղը, այն էլ ասում են չի հնարավոր չի գյուղ գնացած, այդ շոֆերը վարձում ա, ճիշտ ասած, ամավոր քշեն գնա, կիմանա թե ուժ ա գալիս, կարող ա խփել մեքենան տրաքացնել։ Ուտես չի գնում, չեն քշն գնում։ Հարցնում ա մի համայրա մի ժամ, մեր գյուղապետի մեքենան անցնում ա, գնում ա դեպի հիվանդանոցի կողմ, այդ ընթացքում զանգ ա գալի մեր հարևանուհու վրա, որ արի հիվանդանոց մանկական։ Ասում եմ, ուրեմն երևի ասում մեր ասում մեր երեխեքները դեղ կլինեն, գնանք տեսնենք ինչ ա էլի, գնում ենք մանկական հիվանդանոցը, մեր երեխեքը դեղ չեն լինում, չեն գտնում, հյուրապետիկ ընկնիք նա նստաց լինում, վիրավոր փոյից բռնած նստաց ա լինում։ Տեսնենք համագյուղացիների երեխեքին, հա, ես էլ մեր երեխեքին ենք մանգարել, բայց չկան։ Հարցնում եմ գյուղապետի կնգան, ասում եմ, բա մեր երեխեքից ա 20 տեղեք ու չուն չունեք, որտեղ են, բան չի ասում, սիվորիշ մի մոմենտ բան անում, ու ինձ ասում ա, բա գիտես ես ման, մաման չկա էլ, մահացել ա, դե մաման ի նշան ինքը ի նկատի ուներ իրա մամայի համար, ու իրա մաման մահացել ա, էլ չկա, ու իր աբսալյուտնի բան չի ասում։ Հետո գնում ենք, այդտեղ դուս են գալի, գնում ենք օբը բառնիցան, ասում ենք կարող անտեղ լինելի, գնում ենք ընտեղ, ընտեղ չկա։ Մեր գյուղապետին ենք տեսնում ընտեղ, իրա տղային ա վերած լինում այդ ընթացքում, վիրահատեսում են անում, տղան էլ ա վիրավորված լինում։ Վերջը հարցնում ենք, խոսում ենք, ասում ա, իրանք ռուսի պոստում իջացրել են երեխեքին, իսկ մամայիս աղբյուրս, ասում ենք, բա որտեղ են, ասում ա, իրանցից տեղեկություն չունենք, չգիտենք, երևի գյուղում կլինեն, ու են չեն կարողանում տեսնենք որտեղ են երեխեքը։ Հետո երեխին կապը հաստատում աղջիկս մեր հետ, թե
Ռուսը պոստում եք։ Այո, պոստում։ Գնում եք ընդեղ։ Այդ մեր համագործակցություն խնդրում եք, ասում դետալ ընդեղ գնում եք ընդեղ, տեսնեք մեր երեխեքն է։ Գնում եք ընդեղ։ Ճիշտ մամուսինս, ռուսներից ասում են հա, որը տեղ է։ Բոլորս մենք ներս գնանք, մեզ ներս չեն թողում, ասում չի կարելի ներս գնացած։ Բեջը որ շատ ենք ստիպում, բան ենք անում, որ բաց են թողում, ասում են գնացիք։ Ես եք գնում, իրոք մեր երեխեքն է լինում, ու դներսում։ Բերջը հարցում են բա նման քերի, որտեղ են, ասում գյուղում։ Ու դեմում ենք ուզում ենք զանգնանք, ասում մեր վարչակազմությունը, որ տեսնենք ինչ են անում։ Մեր հարևանի կիններ ա լինում։ Մեր հարևանը կապնում, մեր հարևանի կիններ ա գյուղում, այդ ժամանակ վիրավորված քրան է, ինքն ա գյուղում մնաց լինում։ Մեր հարևանը մեր հետ կապնում ա, խոսում ա, ասում ա, որ դիմել ենք նախարարությանը, նախարարությունն ասում ա գնալ ենք հանենք։ Այդ ընթացքում ես էլ ասեմ գրուսի պոստում իրանք կամազինին դիմում, ասում բա գյուղում մնաց ժողովուրդ կան էլի, գնա կօգնենք հանենք, ասում ա դուք մի անհանգստացեք, դուք գնացեք, մենք հեսա բետերը կուղարկենք, իրանք կհանեն։ Այս հասում են, չեն հանում։ Ուտես ես մենում եմ երեխի մոտ, որ վիրավորված են լինում, ռուսի այդ գոսպիտալում, իրանց մոտ ենք մնում։ Ինչ են պատմում, այդ 5 օրվա ընթացքում ինչ ա կատարվել մամայի ու եղբոր հետ, տիկինգանը։ Դե եղբայրս իրեքոր, ասենք որ մահացած ժողովուրդ են եղել գյուղում, երեխեքին եղել, ասենք մեծեր են եղել, այդ մարդկանց հետ ինքը երեքոր գետնի պարկած մնացել է, որտեղ վիրավոր ա եղել ուղեղից մինչև հիմա, այդ բեկորները, ոսկորը իր ուղեղի մեջ ա, չեն վիրահատել, չի կարող հատել, հանել։ Ինքը ոչ բան չի ասում, բայց մաման ասում ա, որ ասենք այնտեղ երեքոր որ մնացել են, ինքն շատ կարող հիվանդ ա եղել, մենակ իրանք չեն եղել, 4 հոգի են եղել մեր գյուղից։ Այստեղ մաման ուժը կոմայի մեջ են գնել, ու եղել կարևա։ Կետո ասում են, որ ուղացում են էր ակրանքը հանել են, ախր մենք ընտեղ առասնաբուծությամբ էին գրվաղում, որ գնացել հանել են, կշել են, իմացել են, թե մեր ակրանքն են, ասենք մեր մարդիկն են գնացել կշել, չեն իմացել, որ գրքերն են հանում։ Հա։ Պատկերացրի, ասում ես դուս եկել են հարևանի են մեկ-մեկը, նրան նորմալ ա եղել, էլի վիրավոր չէ, գայան է վիրավոր չէ, բայց նա չէ։ Լիաննա դուս ա եկել, ասում ա տեսել է, որ քշում է ձեն ա տվել, ապրես, ապրես, էն էլ բանից պատմում ա, որ թուրք ա եղել։ Իրանք էլ ժամանակ գյուղապետի տանն են եղել, իսկ ես այս ասեմ ծառիտա գյուղապետը որտեղ որ տարել ա, այնտեղ որ վիրավորվել այդ մեռերների ծառիտա կա եղել։ Ու թուրքիա տես տանում են, իրանք գտնում են, տանում են։ Հարևանի կինն ասում ա, որ ասենք վիրավորել ունենք, հերատարի տակը գնում բերում են ընդերից։ Թուրքերը։ Հա, գնում բերում են, իրանք տանում են։ Ուր են տարել, տիկինգան։ Իրանք մոտ, չգիտեմ, այդ արդեն դա չգիտեմ, որտեղ են տարել, չեմ կարող ասել։ Հետո։ Հետո արդեն մենք ամենք որտեղ են, արդեն դիմաց ենք լինում Կարմիր Խաչին, սոցիալցերում իրանք գծած են եղել վիդյոները։ Նայեց աղջիկը, տեսավ էլ, ասեց մամ հեսե են, գրած է իրանքը բան են արել, թե ճանաչում եք։ Նախ տատը գրառում էր արել, որ հա իմ մամ, իմ տատիկսը և քեռիսը։ Իսկ ո՞նց են վերաբերվել այնտեղ, տիկինգան է տատիկին ու ձեր եղբորը, ի՞նչ են պատմում։ Տատիկին ասում ա, տատիկին ա, որ ինքը դիվաճիճակում ա եղել, սրսկում բան արել են, ասում ա, սրսկումներ արել են։ Եղբորս հարևանի կինն ասում ա, դե եղբորը, եղբայրս փակ ա, չի խոսում։ Հա, բայց հարևանի կինն ասում ա, դե որ իր հակսի որ ա կան բաշկոն ա եղել, մեկ էլ մայք ա եղել, իմացել են, թե զիվոր ա, ասում ա, լավ ծեծել են, ասամիքը չեն գորացը, չենք ասել, որ զինվորական չէ, էլի հիվանդ տղայ ա, զինվորական չի, ինքը խաղաղ բնակի չէ, ասում ա բաշ չեն թողել, ասում ա լավ ծեծել են։ Դիմացել ասում ա, որ պայկածում եղել, գլուխը ասում ա, ողյուղանը քաշել ա գլխի, որպեսի չտեսնի դեմքները, ասում ա չզգել իրանց տեսնեն, ամա յուղանը քաշել են գլխի, սեկել է յուղանը քաշել են, սկսել է սիլատալ երեսին, թե յուղանը չքաշես էլ գլխի, թո բաց մնա,
Քանի տարեկան էր տատիկը? 72. Այսինքն 72 տարեկան կնոջը այդպես ապտակում էին. Այո, այո. Ու պաստորեն Կարմիր Խաչի միջոցով են կարողացել հետ վերադարձնել։ Մենք Կարմիր Խաչն ասեց ախը, որ մենք խոսացինք իր հետ, ասես չենք կարա, ասենք հստակ։ Մենք հիմա կարանք հետ բերենք, թե մի ամիս կլինի, թե ինչ կա ժամանակ կլինի, ասես հստակ չենք կարա, ասենք։ Ոչ ասես կարանակ փոխանակություն անենք։ Ասես բաղրանք ասենք, տարա հանում տան, մեզ տեղից հանեն։ Ոնց ա լինելու Ասլամյան հանգստացեք, մենք կբերենք ընդեղ, որտեղ որ դուք կաք, բայց բանից պարզվում ա, որ մեր Կարմիր Խաչը բերել ա Ստեփանակերտ, այդ 4-ին։ Ու այն վիճակով ստեղ վիրավոր են եղել, այն վիճակը չի եղել իրանց, կարելի ասած, այն բաժի հիվանդանոցը, որ տարել որ վերցնում, հիվանդանոցը չի վերցնել, որտեղ այդ ժամանակ ասում այն պայթյունը, որ եղել է բենզինի, շատ են եղել, չեն կարողացել հիվանդանոցը վերցնել։ Հետո չերեզներով մենք կապլվել ենք, ասենք, բերել ենք տվել Հայաստան։ Ձեր հարևանուհին, որ պատմում է, ի՞նչ է պատմում ավելի մանրամասը, ո՞նց էին վերաբերվում այդ 4-5 օրը, բացի տատիկի հետ, որ նման կերպ էին վարվել, ի՞նչ էին պատմում, թուրքեր ինչ-որ հայրի հետ կապված, ինչ-որ խոսույցներ, ինչ-որ վատ արտահայտություններ, չգիտեմ, Արցախի վերաբերյալ։ Չէ, տես բան չէ, մամայիս են ասել, մամաս ասել, ասում ասել են, որ Արցախը Ադրբեջան է, դու պիտի կրկնես, որ Արցախը Ադրբեջան է, այդ կրկնի, մամաս հետ է կրկնի, բայց հարևանուհին չէ։ Տիկինգանը, իսկ հիմա որտեղ եք բնակություն հաստատել Հայաստանում? Մենք հիմա բնակություն հաստատել ենք Հայաստանում, Հայաստանում արդեն մարվել ենք, հա։ Մենք ասենք, որ բացենք, դու կիմիչենք երեկ ընտանի հետ։ Երեկ ընտանիքով է դոմիկի մեծին։ Այդ աջակցությունը, որ պիտի ստանում, մենք կես մասով այդ աջակցությունը չենք ստացել, դեռ միջև հիմա։ Աշխատելու մոմենտով են տղաները պասպորտներ, պասպորտի հարցրել, շատ խնդիր ա իրանցը դարձել, չգիտեմ խի։ Ծննդական ուզում են թղթերը սա դասավորել են, թարգմանություն ա, բանա, ինչ որ ուզել են, հիմա ջանջալացնում են, չեն ուզում ծննդականը հանել, որպեսզի այդ երեխեքը պասպորտ ստանան, որ աշխատեն։ Ասում են օրինակ, որ հնարավոր է, որ վերադառնան Արցախ, Արցախը հայրը, դուք կվերադառնաք։ Ոչ, երբեք։ Եթե անկախանա, Արցախը եթե իր ստատուսը ունենա, այդ ժամանակ կվերադառնանք, բայց եթե չունենա, ոչ։ Երեք պատերազմ եմ տեսել, վերադառնամ ավտոլիչ։ Լավ, Տիկին Գարնե ջան, շնորհակալ եմ շատ, ամուր եղեք, տատիկին առողջություն, շնորհակալ եմ շատ։